Հայազգային կոնգրեսից մեկ կուսակցություն ստեղծելու հերանկարը լինել չլինելու արժե կանգնեցրել ՀՀՇ-ին։ ՀՀՇ նախագահ եւ ՀԱԿ պատգամավոր Արամ Մանուկյանն անձամբ կողմ է, որ կառույցը ոչ թե լուծարվի, այլ վերակազմավորվի։ Լուծարումը կուսակցության համար կարող է խնդիրներ առաջ բերել նաեւ միջազգային 3 կազմակերպություններում, որոնց անդամակցում եմ։ Եթե ընտրենք լուծարման ճանապարհը, ապա նշած ես բոլոր պարտավորությունները եւ արտոնությունները, որ ես ունեմ Եվրոպայում որպես ՀՀՇ կուսակցության ղեկավար, մենք զրկում ենք դրանից։ ՀՀՇ-ի ճակատագիրը կորոշվի ամենաշուտը 1 ամիս հետո կուսակցության ժողովների արդյունքում։ Կփոխվի կուսակցության անվանումը, թե ոչ, դեռ չի քննարկվել։ Անհանգիստ գիշեր ենք ունեցել, հա, եթե անկեղծ ասենք։ Նոր կուսակցություն ստեղծելու մասին լուրը հանրապետականին իրականում այնքան էլ չի անհանգստացրել։ Խմբակցության քարտուղարը հիշեցնում է, որ դրա համար դեռ երկար իրավական ճանապարհ կա անցնելու։ Բայց եթե այդ ուժը ստեղծվի, ողջունեմ։ Թանուն արմամբ, եթե առողջ մի որևէ միավոր բջիջ ձևավորվի, ես որպես հայ մարդ Հայաստանի Հանրապետության քաղաքացի ուրախ կլինեմ։ Ըստ Հովանես Սահակյանի, քաղաքական հարաբերությունների առողջացման արդյունք եւ նոր մշակույթի հիմք կդրվի, եթե ընտրությունից հետո տեկնացուները շնորհավորեն հաղթողին։ Ով կլինի առաջին շնորհավորողը, դժվարացավ ասել։ Անուններ տալը կարծում եմ այստեղ տեղին չէ։ Ես ասում եմ իմ ցանկությունը, որ բոլոր մնացած, հա, եթե 7-ն է պարտվելու, ապա 7-ը փորձեն շնորհավորել։ Ինչ է շնորհավորենք, եթե որ ընտրություններն ինքնին շինծու են եւ մեր գնահատումով սրանք ժողովրդավարական ընտրություններից այնքան հեռու են, որ հլը խոսել ընդհանրապես հաղթողի պարտվողի մասին անիմաստ է դառնում։ Ո՞վ է հաղթողը, ո՞վ է պարտվողը։ Եթե հաղթողներին թվում է, թե իրենք իրենց տոկոսներն ավելացնելով ոչ ժողովրդավարական ընտրությունների արդյունքում դրանով միանշանակ ուզում են ընդել, որ երկրում էլ վիճակը լավանում է նույն այդ տոկոսներով, չարաչար սխալվում են։ Ինչպես կվիարկել փետրվարի 18-ին Հոհիդան իր ընտրողներին կկողմնորոշի ընտրություններից մի քանի օր առաջ։ Շտապելու խնդիր չկա, բայց մեր մոտեցումը շատ հստակ է, ես ինքս անձամբ ասել եմ, որ ես հակված եմ գնալ եւ քվեաթերթիկի վրա գրել բոլորին դեմ։ Արթուր Բաղդասարյանը որևէ մեկից որևէ հերանք չի ստացել։ ՕԵԿ նախագահը առանց հրահանգի որպես կոալիցիոն գործընկեր է սատարում ու քարոզում Սերժ Սարգսյանին, ասացին ՕԵԿ-ական պատգամավորները։ Նրանցից Հովանես Մարգարյանը վստահ է, որ արդար ու թափանցիկ ընտրություններ են անցկացվելու, շնորհավորանքներ են լինելու, հաղթողին շնորհավորելու են պարտված թեկնածուները։ Նախագահի թեկնածու Ռաֆի Հովանեսյանը, ըստ ժառանգություն խմբակցության ղեկավար Ռուբեն Հակոբյանի, հաղթողին կշնորհավորի միայն մեկ դեպքում։ Դա պայմանավորված կլինի նրանով, թե ինչքանով են ընտրությունները կայացել արդար թափանցի քաղաքակիրթի եւ այլն։ Իսկ մինչ շնորհավորելու պահը Ռուբեն Հակոբյանը նկատում է, այսպես կոչված երկրորդ էշելոնի թեկնածուները ցեղ են շպրտում ընդդիմության թեկնածուի ուղղությամբ։ Ասում է բարեբախտաբար ժողովուրդը դրանց լուրջ չի վերաբերվում։ Մարիամ Բարսեղյան, Հովանես Քյոսյան, Երկիրն Այսօր։